Ողջույն, ես Դավիթն եմ Խաչատրյան, սովորելով հասարակական կազմակերպության թիմակիցը։ Մենք համոզված ենք, որ հզոր տնտեսություն ստեղծում են ուժեղ քաղաքացիները։ Քաղաքացիներ, ովքեր ունեն կայուն արժեհամակարգ, մոտիվացված են, պատրաստ են պայքարել իրենց կյանքը բարելավելու համար։ Իսկ այդ պայքարի ընթացքում շատ մեծ դեր ունի կրթությունը, որը ցավոք ոչ բոլորին է հասանելի լինում։ Մենք մեր թիմով ցանկանում ենք տալ այդ հնարավորությունը այն մարդկանց, ովքեր որ ունեն մեծ ցանկություն, բայց չունեն ֆինանսական հնարավորություններ։ Մեր թիմակիցները Հայաստանի տարբեր բնակավայրերից են, տարբեր գյուղերից ու քաղաքներից։ Մենք մեծացել ենք տարբեր ֆինանսական հնարավորություն ունեցող ընտանիքներում։ Եվ մենք լավ գիտենք, որքանով է դժվար, երբ դու ցանկություն ու մոտիվացիա ունես սովորելու, բայց չունես դրա համար հնարավորություններ։ Սովորելով հասարակական կազմակերպությունը, Սովորիր այցի ընկերության բարի սիրտն է։ Ընկերության ստեղծման գաղափարը եղել է ողջ թիմինը։ Մենք չենք օգտվում այլ ֆինանսական ռեսուրսներից։ Այս սոցիալական ծրագրերը մենք կարողանում ենք իրականացնել մեր թիմի կամքի շնորհիվ և ի շնորհիվ այն ուսանողների, ովքեր վճարունակ են։ Նրանք ձեռք են բերում իրենց համար դասընթացներ և այդպիսով ստեղծում հնարավորություն այլ սոցիալական ծրագրերի համար։ Մենք փորձում ենք մեր ուժերի ներածի չափով լուծել այդ խնդիրը, տալ հնարավորություն այն մարդկանց, ովքեր որ սովորելու ցանկություն ունեն, բայց չունեն դրա համար համապատասխան ֆինանսներ։ Մենք համագործակցում ենք 40-ից ավել հասարակական կազմակերպությունների հետ, ովքեր մեզ տրամադրում են իրենց շահառուներին։ Եվ մենք նպատակ ունենք մինչ 2030 թիվը սոցիալական ծրագրերի միջոցով սովորեցնել մինչ 15 000 մեր քաղաքացիների։ Եվ ուզում եմ նշել, որ մեր մոտ միայն կրթություն չէ։ Մենք սովորեցնում ենք, տանում փորձաշրջան, որից հետո ունենք աշխատանքի կենտրոն և օգնում ենք մարդը սկսի աշխատել իր առաջին գումարը, ձեռք բերել նոր մասնագիտություններ, ինտեգրվել նոր աշխատանքային տիրույթ և իհարկե բարելավել իր ֆինանսական վիճակը, կարելի է ասել նաև կյանքը։ Մենք սովորելովն ենք, որովհետև սովորեցնում ենք սիրելով։